Տեկինտատա, հասկսենք խոշտանգումներից, որոնք տեղ են ունենում Հայաստանում, որոնք չեն ստանում իրավական կոնկրետ գնահատականներ, եթե հատկապես խոսքը վերաբերում է այն անձանց խոշտանգելու դեպքերին, բռնությունների, որոնք միամասած չեն գործում իշխանական գծում։ Նշան, որ խոշտանգումների հետ կապված հարցը հնչեց նաև պատգամավորների կողմից, ես ասացի, որ մենք 2023 թվականի ընթացքում ունենք ավարտված 5 վարույթ խոշտանգումների հետ կապված, որոնց մեջ ներառված է նաև Էրեբունու գործով, եթե քիշեք, անցյալ տարի քննարկվում էր հաղորդման ժամանակ անչափահաս Մեղադրյալի, նրա այո, հաստաբանների նկատմամբ իրականացված խոշտանգումների եւ անմարդկային վերաբերմունքի դեպքը, այդ գործը եւս ուղարկված է դատարան։ Մենք ունենք 2022-24 թվականների ընթացքում 4 դատական ակտ, ներկայացնում 2 դատական ակտ 4 անձի վերաբերյալ ռեալ ազատազրկումներով, որոնք մեղադրվում են խոշտանգումների մեջ։ Բոլոր խոշտանգումների վերաբերյալ հայտարարություններով կան նախաձեռնված վարույթ։ Տեկին դատախազ ուղղակի ֆիզիկապես պատկերացնել այդ գործընթացը, հա, ցանկացած դեպք, երբ որ տեղի ունենում ընդդիմադիրի կողմից բռնության դեպք, օրինակ, որևէ այլ քաղաքացու նկատմամբ, օրինակ, մեր իշխանական է, անմիջապես եւ իրավապահական մարմինները եւ դատախազությունը գործի են անցնում եւ ժամերի ընթացքում կալանքը պատրաստ է բանտախոցը եւս։ Իսկ այն բոլոր դեպքերը, երբ որ տեղի ունենում բռնություններ, խոշտանգում ընդդիմադիր գործիչների նկատմամբ կամ ընդդիմադիրին հարող անձանց նկատմամբ, թե դատախազությունը, թե ոստիկանությունը, թե ՄԻՊ-ը, թե քննչական կոմիտեն, վարույթը հարուցում են կամ ծառայական քննությունը, այդպես տարիներով, ամիսներով գործը գնում է, վերջում չենք իմանում ինչ եղավ։ Օրինակ նույն Սամվել Վարդանյանը, որը միջադեպով անցնում է քրեական գործով պատգամավորի հետ, իրեն խոշտանգել են, այդ հայտարարությունները կա, ինչի՞ հիմա որևէ մեկը չի ճշտել այդ տեղեկությունները, ճիշտ են, սխալ են, դատաբժշկական փորձակցության պատասխանները կան, ոչինչ չի եղել, ինչու այդքան արագ չէ գործում նրանց նկատմամբ, այդ տարբերակված մոտեցումը ո՞նց եք բացատրում։ Հայջան, այդ գնահատականները, որը հնչում են քաղաքական ամբիոններից, ընդհանրում եմ, այդ գնահատականների հիման վրա է այդ եզրահանգումները կատարում, բայց ձեր նշած դեպքերով, բոլորով նախաձեռնված վարույթներով մենք անմիջապես կալանավորումներ չունենք։ Դուք ենթադրում եմ ապելության խոսքի վերաբերյալ վարույթների հետ եք համադրում։ Թող դա լինի երեք օրինակ միջադեպը, որ Լևոն Քոչյանի օգնականի հետ էր տեղնացել, միանգամից կալանավորվել է։ Բայց երբ որ մենք պատմաբերինում, մայրակի նկատմամբ եղավ, չեղավ, տեսախցիկների արժե։ Մենք ունենք իրավիճակների վերաբերյալ բազմաթիվ վարույթներ, այ հետաքրքիր է, որ այսօր մամուլի ազատության օրն այդ բոլորի շնորհավորում եմ այդ կապակցությամբ, անցյալ տարի էլ էինք այս օրը հանդիպում, ինձ շատ կարևոր է ձեր աշխատանքը, մեզ համար եւս ուդաբառեր չեն, բայց լրագրողների հետ կապված մենք ունենք վարույթներ, որոնց մասին ինձ հարց չտրվեց, այդ վարույթները նախաձեռնվել են հենց դատախազության ուսումնասիրությունների հիման վրա, մենք բարբերաբար մոնիթորինգ ենք իրականացնում, երկու դեպքերը, որոնք վերջերս են ունեցել Տավուշի մարզում, օպերատորի հետ կապված։ Այո, օպերատորի եւ լրագրողի ուղարկվել է Տավուշի մարզային վարչություն վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու նպատակով, նաեւ ունենք երկու վարույթ 2023 թվականից, մեկը վերաբերում է Armday կայքի լրագրողի հետ կապված, մյուսը եւս էլի բայց մեղադրյալներ չեմ հիշի, կան վարույթներ, տեսեք, մեղադրյալներ լինել ինքնանպատակ չէ։ Մենք էլ հետևողական ենք, շատ արագ եղավ, արդեն կանալ, որովհետև մենք տեսեք, շատ դանդաղ հապաղում եք այդ բնավ, մենք չենք հապաղում։ Ձեր բերած իրավիճակում էլ մենք ունենք տեսագրություն, որը անմիջապես տարածվեց։ Խնդիրը վերաբերում է այդ նույն հարվածելու դեպքին, հա։ Խնդիրը վերաբերում է ապացուցական բազային։ Անձին, որոնք կամ երբ որ անձը հերրարցակման, ուղիղ հերրարցակման ժամանակ տիրախավորում է մեկ այլ անձի եւ կատարում է ստեղծան ապելության խոսքին բնորոշ հատկանիշներ, ու այդ ամեն ինչը ինքը ձայնագրում է, լայվով տարածում է եւ մեզ մնում է ընդամենը այդ ձայնագրությունը զննել եւ ավարտել վարույթը։ Եթե նկատեք, բոլոր այդ վարույթները, որոնք փաստագրված են եւ ունեն էլեկտրոնային ապացույցներ, դրանք շատ արագ ուղարկվում են։ Օրինակ՝ մեղադրյալական վարույթի դեպքում, իսկ մեղադրյալական, իսկ մեղադրյալական, այս քալակի գործը ինչպես էլի 5 վարույթների մեջ է, լուսնա։ Բերեք, որպեսզի ես հանկարծ սխալ բան չասեմ, մենք լրացուցիչ ճշտենք այդ մասով։ Ախորտեկին մարտական, որպես Հայաստանի Հակո Պարսակյան այն ժամանակ նախարար, տեսախցիկների առաջ գալիս հարվածում է լրագրողին։ Ես չգիտեմ դրանից հետո ինչ է տեղի ունենում, բայց հարվածում է լրագրողին, Հակո Պարսակյանը այս պահին արդեն արժե փոխնախագահ է։ Իսկ Լևոն Քոչյանի օգնականը, որը իրեն ոնց որ թե հարվածել է տեսախցիկների, ապացույց չկա, պատգամ այդպես ճիշտ եք ասում, ըստ իրեն, բայց այդ ապացույցը ըստ լրագրողի, ընդ որում այնտեղ հրապարակ
հարաբերակից տեսանյունից, որտեղ լրագրող ասում է, որ ես այդ բանը արել եմ ոչ թե որպես լրագրող, այլ որպես անհատ իմեջով Սրբազանի հետ կապված ուղերձը, չգիտեմ ինչ տեսանյութը, իսկ իրեն հարվածողին առաջադրվել է մեղադրանք լրագրողի գործունեությունը խոչընդոտելու և բռնության խոչընդոտելու, ինքի գործունեությունը չէր ծավալու։ Անցիկ միջանցն այն կոնֆլիկտ են ունեցել վահեջը։ Ինչ են իրենց կողմը ասում են, որ այո, պաշտպանական կողմը, տեսեք, դուք հիմա պաշտպանական կողմի տեսանկյունից փայլակի մասով եթե վերաբերում այդ ընկերությանը հիմական դառնա, բայց այո, հարաբերություն, տեսակություն, բայց այս դեպքում միջանցնային հարաբերությունը բացակայում է։ Բնականաբար պաշտպանական կողմը ասում է այն տեղեկատվացակայում, որովհետև անձը, որը որ վարույթի նյութերով ունենք տվյալ, որ անձը ասում է, որ այլևս Սրբազանի մասին դու նման բան չասես և պիտակավորում է անձին, եթե չսխալվում, սրբապիղծ է անվանում, թե ինչ է ասում, հա։ Այսինքն ակնհայտ է, որ մոտիվը հանցանքի կատարման, այդ լրագրողական գործունեությունն է։ Դուք ինքներդ լրագրողներ եք, հետաքննություններ եք անում, տվյալներ եք հրապարակում, ձեր բոլոր տվյալները մենք ուսումնասիրում ենք, բայց մենք այդ տվյալների մասով չենք կարող ասել, գիտեք ինչ, Քնար ջան կամ ջան, Վահե ջան, դուք պարտավոր եք իդեալական ճշմարտության տվյալներ տալ։ Տեսեք, New Day օպերատորի հետ կապված միջադեպը կա տեսանյութեր այդ մասին համացածում, որտեղ երևում է, թե ինչպես են իրավապահ համակարգի աշխատակիցները նրան գետին տապալելով նստեցնում մեքենա։ Հիմա սա, դուք ասում եք, քրեական վարույթ արդեն կա, երեք հասցի, որ դատախազությունն ինքը ուսումնասիրել է եւ դատախազության կողմից դատախազության նախաձեռնությամբ ուղարկվել է քննչական։ Դուք այսա հիմքեր տեսնում եք վարույթ հարցը։ Եթե մենք չտեսնենք, մենք չենք ուղարկի, պատկերացնեք մեկ օրական քանի տեսանյութ։ Իսկ ինչու է այդ դեպքում, երբ որ կան տեսանյութերը, այսպես դանդաղ պրոցեսը լինում եւ միջև անցել է արդեն մի շաբաթ ծավալ ժամանակ, ոչ մեղադրյալ կա, ոչ վարույթ։ Չեք կարծում, որ հենց սրանք են տալիս հիմքեր մարտիկ, որպեսի մարտիկ անեն այդ ընդդումները, որ ընդրողապար է գործում իրավապահ համակարգը։ Ձեր հարցին պատասխանելու համար պետք է հստակ պատկերացում ձևավորենք, թե որ մարմինն ինչ է անում։ Մեր մասով, այո, մենք հսկողություն ենք իրականացնում եւ հետեւողական ենք լինելու, որ բոլոր մեր կողմից ուղարկված հաղորդումները պատշաճ քննություն ստանան, թե ինչու է դեռևս վարույթ չկա նախաձեռնված, ցավոք սրտի ամենամեծ ցանկության դեպքում չեմ կարող ձեզ պատասխանել, որտեղ դատախազությունը չեմ ասի թերանում։ Ամեն մի մարմին ինքը իր լիազորությունը դատախազությունն ենք նախաձեռնել քրեական հետապնդումը, քրեական հետապնդումը բացառապես քրեական վարույթի շրջանակներում է տեղի ունենում, քրեական հետապնդման համար պետք է լինի վարույթ, մեկ վարույթ չենք նախաձեռնում։ Տիկին Վարդապետյան, ձեր հարցին որպես համալրող, որպես Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ շատ եմ կարևորում ձեր որպես իրավաբան ձեր գնահատականը։ Հակահայ վիժված արտահայտությունն է խուլիգանություն, թե քաղաքացու վրա թքել, ձեռքերը բոլորել կամ հրաապարական սպառնալ, լեզուդ կկտրեմ, ականջդ կկտրեմ։ Մենք այս դեպքում էլ տեսանք կտրովի արդարադատությունը, թե ինչպես օրինակի համար Սամվել Վարդանյանի դեպքում իրավապահ համակարգը շատ կտրուկ կերպով կալանքի տարավ, մի դեր կոնկրետ պաշտոնյաների գործողությունների դեպքում զրո պատասխանատվություն։ Խուլիգանության հետ կապված ցանկանում որ կենցաղային մակարդակով խուլիգանությունը չմեկնաբանեք եւ անձին, որի մասին դուք նշում եք, մենք խուլիգանությունով չենք մեղադրանք առաջադրել, մենք ապելության խոսքով ենք մեղադրանք առաջադրել, իսկ խուլիգանության մասով մենք այդ վարույթները չունենք։ Խուլիգանությունը միջանձնային հարաբերություն չի ենթադրում։ Եթե ինչ-որ մեկին վիրավորում ես, ծանր վիրավորանք ես նույնիսկ պատճառում, այդտեղ հանցակազմ որոնելը շատ դժվար է, նախկինում ունենք հանցակազմ, հիմա այլ չունենք, իսկ խուլիգանության համար անհրաժեշտ է, որ դա տեղի ունենա հրաապարական օրեն եւ խուլիգանական դրդումներով, այսինքն անձը ցանկանա հասարակության նկատմամբ իր արհամարանքը ցույց տալ մեկ ուրիշին արհամարական կամ որևէ այլ վերաբերմունքով։ Ձեր կողմից նշված անձը մեղադրվում է ապելության խոսքի մեջ եւ մեղադրվում է մեզ պաշտոնատարանքի եթե սահմանափակվեն ապահանջները լեզուն կտրեններ։ Լավ կլիներ, որ քրեական օրենքը նայեք ու տեսնեք, որ այդ նման առարկները քրեականացված չեն։ Քրեականացված է հոգեբանական բռնությունը, քրեականացված է ապելության խոսքը, քրեականացված է բռնության արդարացումը եւ բռնությունը քարոզել է։ Դուք քրեական օրենսգրքի շատ ընդրողաբար ու սիրողաբար եք վերաբերվում։ Ինչպես դուք քրեական գործերին, իսկ ձեր գնահատականները դուք որպես լրագրող ասել եք, չեսնել, իսկ նման պատասխան հարցերին։ Չէ, տեսեք, որովհետև այս օրերին հատկապես թիրախավորվում են, օրինակ Տավուշի թեմի առաջնորդին տեսել եք, ինչպես են թիրախավորում, պիտակավորում։ Թույլ տվեք Նարեկ հարցնել իր հարցը։ Շնորհակալություն։
Տիկին Վարդապետյան, Freedom House հեղինակավոր իրավապաշտպան միջազգային կազմակերպությունը քննադատում է Հայաստանի գլխավոր դատախազության ընդհանրապես իրավապահ համակարգին եւ Freedom House-ից մեջբերումանը մտահոգիչ է, որ իրավապահ մարմիններն այս հրապարակումներում օրենքի խախտման տարեր չտեսան, դատախազությունը իշխող կուսակցության հետ համերաշխ է, նկատի ունի քաղաքացիական պայմանագիր կուսակցության նվիրատվությունները, որ դատախազությունը դրանցում հանցակազմը չի տեսել։ Այո, դուք ինչպես եք նախ մեկնաբանում միջազգային կազմակերպության այս գնահատականը եւ ինչու ի վերջո ՊԵ-ի այդ ուղեկի հետ կապված չեղավ որևէ գործընթաց։ Freedom House-ը չունի այդ տվյալը, որովհետև օպերատիվ ստորման գործընթացում է գտնվում ձեր կողմից նշված հրապարակումը, հակակոռուպցիոն կոմիտեում է գտնվում, այս պահին ստուգվում են բոլոր անհրաժեշտ տվյալները, փոխակցումները, իսկ Freedom House-ի այդ ձևակերպումը պայմանավորված է նրանով, որ օպերատիվ հետախուզական միջոցառումները կախնի են եւ հավանաբար տվյալներ մտերից ստանալ ներողություն կարողանալ հակակոռուպցիոն։ Հակակոռուպցիա այդ ձեր նշած այդ նվիրատվությունների հետ կապված։ Եթե չեմ սխալվում, ինֆոկոմ։ Ինֆոկոմինը բայց բայց փախ։ Չէ, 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 չէ։ Հակակոռուպցիոն կոմիտեում երկու օպերատիվ մարմին է զբաղվել, քրեական ոստիկանության գլխավոր վարչությունը եւ հակակոռուպցիոն կոմիտեն, նաեւ առանձին այս պահին ստուգողական գործողություններն ունի բանկային փոխ։ Տիկին Վարդապետյան, վերադառնալով գործընկերոջը ասած թեմային, նույն Ալեն Սիմոնյանը, որ քեզ քաղաքացուորը Արթուր Հովանեսյանը սպառնաց եւ այլն, եթե պատկերացնենք, որ քաղաքացին շարքային մի քաղաքացի ինքն է թքում Բարձրաստիճան Պաշտոնյայի վրա, լինի Ալեն Սիմոնյանը կամ մեկ ուրիշը, այդ դեպքում շատ արագ դուք կնախատեսնեք քրեական վարույթ եւ առհասարակ քաղաքացու դեմքին թքել առավելվես Բարձրաստիճան Պաշտոնյայի կողմից։ Քրեորեն հետապնդելի արարք է, թե ոչ, խնդրում եմ ուրիշ պատասխանել։ Եվ թքել է, եւ սպառնալ է լեզուն կկտրում է։ Խուլիգանցյան հանցակազմի առումով, այո, խուլիգանցյան հանցակազմի համար կարևոր է, որ լինի հասարակական կարգի կողմից խախտումը։ Հիմա դուք ոչ մի ձեր չեք կարողանում իմ ասացի հետ հաշտվել, որովհետեւ ձեզ համար դե խուլիգանցյունը այնքան հակի առօրյա կիրառվող հասկացությունն է, որ յուրաքանչյուր առ հիմա մեկը քիչ բարձր գորակ, դե ասենք խուլիգանի մեկն է, բայց գրերևական իմաստով այդպես չէ։ Ոչ սպառնալիքը, որը որ հնչում է առանց իրական հիմքեր ունենալու եւ ոչ այլ նման միջազգային որևէ սիմպաթիաներով կամ ատիպաթիաներով պայմանավորված թքելը ինքը անցակազմ։ Այսինքն ինչ պետք է անել։ Հատերմանյանը ասում է Գեղամ Մանուկյանին քիթը նույն պատմությունը։ Խուլիգանցնա որ դուք բոլորով գոռում եք։ Հիմա դուք խոսում եք որը մեր առաջին այսինքն եթե քրեական վարույթ նախաձեռնեք գուցե դառնանք խորիկան ձեր դեպքում լավ թեկին դատախազ հիմա քաղաքացին կարող է թքել Պաշտոնյայի դեմքին ոչ չի կարող իսկ Պաշտոնյան Պաշտոնյան քաղաքացու դեմքին ոչ մեկ ոչ մեկի դեմքին բայց ինչու՞ թքել չի կարող բայց ինչի՞ չեք դատապարտել օրինակ գոնե բանավոր ես եկեք առաջարկեմ հետեւյալը եկեք բոլոր առարկային աշխարհի սերեսին քրեականացրեք եւ ինձ համար ամենահեշտը կլինի եթե յուրաքանչյուր դեպքում վարույթ կնա երկակի ընտրությունը այսինքն Պաշտոնյան կարող է թքել ու պատասխանատու ունեցած է ինչու՞ տեսեք էլի իշխանության ընտանիքի հետ էր փոխկապակցված վարչապետի ընտանիքի մի անգամից այսպես արագ հա գործը հարուցվել ունեցավ գործի արդյունքում արագ ճանաչվել ինչ տեղ ունեցա ինչ խափանման միջոցում դրվեց մեկ անցկալանավորված է ոչ մեղադրանք մեղադրյաս մեղադրանք այո ընդհանրապես մեղադրանքի առաջադեպը իսկ ինչ են արի խոլիգանցներ արել ոչ մեր խոլիգանցներն արված եթե ուշադիր նայեք տեսանյութը կտեսնեք նաև ողջաբանական բայց ասում եմ վարչու աշխատողի ընտանիքի անդամին են տեսել քաղաքացիները իրենց դիրքորոշում են հայտ դե թողան միջատական դրա հոգեբանական բնությունը ո՞րն է այսինքն հոգեբանական բոլոր մարդիկ ակցիա են արել։ Ես առաջարկեմ, որ 104 հոդվածը նայեք։ Տիկին դատախազ, իսկ դուք ունեք գործառույթ։ Կտեսնեք ինչ անշարակ։ Բայց մեկ այլ իրավիճակում կարող են դուք չգնահատել, չէ՞ դա։ Տիկին դատախազ, ես Տիկին Վարդապետյան, Տավուշից այս պահին հանձնվում են հողեր։ Գլխավոր դատախազությունը ունի լիազորությունների իրավասություններ կանխել հայրենիքի հանձնումը։ Մենք մեկ հաղորդում Արազորապյանից, մեկ հաղորդում հանցագործության մասին Մեսրոպ Առաքելյանից, որոնք ուղարկված են օպերատիվ ստուգման։ Եվ կլինի հնարավոր չի հաշվի առնելով, հա, հարցի արդիականությունը ստեղծված իրավիճակը շատ ավելի արագ եւ օպերատիվ արձագանքել կատարվածին, որովհետեւ հասկանանքի վերջո հանձնվում է հայրենիքը, չի հանձնվում, հանձնողին պետք է դատել, թե չդատել քրական գործառույթը, թե չէ։ Ես արդեն պատասխանեցի, մենք դիտի դատախազ
Ես կարող եմ ձեզ մի բան հարցնել։ Տեսեք, Հայաստանում ամենաբարձր մակարդակով բարբերաբար հայտարարվում է, որ մեր երկրում կան գործակալական ցանցեր, որոնք սպառնում են Հայաստանի ինքնիշխանությանը եւ այդ անձինք քարոշչություն են անում եւ այլն, եւ մեծ ցանցի մասին է խոսվում, երբ թե լսած կլինեք, դա արվում է նաեւ ամենաբարձր մակարդակով։ Ինչու չեք նախաձեռնում քրեական վարույթ բարձելու համար, ինչի մասին է խոսքը, եւ ի վերջո բացահայտեն այդ գործակալական ցանցի ներկայացուցիչները, եւ երկրորդ հարցին դատախազ անցած տարի Տեղյուղում տեղի ունեցած միջադեպից հետո, երբ վարչապետը խորհրդարանում հայտարարեց, որ ձախողվել են իր հանձնարարականները, որի արդյունքում Հայաստանը ունեցավ նաև տարածքային գործունեություններ, եղան զոհեր, մինչ այս պահը որևէ մեղադրյալ չկա այդ քրեական գործով, ինչու չի հաջողվում մի տարում պարզել, թե ի վերջո ովքեր են ձախողել Նիկոլ Փաշինյանի հանձնարարականները, որը նաև վերեց տարածքային և մարդկային գործունեություններ։ Ձեր նշած ընդհանրական բնույթի ձևակերպումների հետ կապված վարույթ նախաձեռնել չի կարող, եթե ինչ-որ մեկը հայտարարի, որ 5-30 կա, անկախ երկրի ղեկավարը։ Միջական կոմիտեի նախագահն է նույնիսկ հայտարարել։ Միջական կոմիտեի նախագահն ունի հստակ գործառույթ վարույթ նախաձեռնելու, կարծում եմ այդ հարցերը կարող է կոմիտեին ուղղել, բայց եթե խոսքը վերաբերում է լրտեսության հանցակազմերին, մենք ունենք վարույթներ, ունենք դատարան ուղարկված գործեր եւ նաեւ պետական դավաճանություն։ Ես մի ահազանգի հայտարարությունները չէ, ընդհանուր քաղաքական հայտարարությունների վերաբերյալ մենք վարույթներ չունենք։ Դուք եկին վարչապետը մի ահազանգի։ Մի ահազանգի երկրորդ հարցի հետ կապված տեղի մասով մենք ծավալուն գործողություններ ենք իրականացրել, եթե ես ճիշտ եմ հիշում, սահմանապահորդների հետ կապված խնդիր կար, եւ այդ մասով քրեական վարույթի շրջանակներում հանցավ։ Գիտե հակասություն կա ձեր Արգիշտի Քարամյանի Սասու Խաչատրյանի մի ահազանգի հետ կապված։ Թուրքիան բնակվող մի աղջիկ հայտարարել է, որ կուսակցություն է բացում Հայաստանում, Մարիուտում կուսակցության համագումարը նախատեսված է մայիսի 6-ին, ու հայտարարել է, որ պաշտպանում է Ադրբեջանի շահերը եւ կոչ է անում Բաքվին գալ, տեր կանգնել իր տարածքներին եւ ասել, որ անկլավները պետք է հանձնեն։ Հիմա ինձ հետաքրքիր գլխավոր դատախազությունը տեղյակ է այս անձի հայտարարության մասով, եւ առհասարակական պաշտպանության վարչությունը որևէ գործառույթ պատասխան է իրականացրել, թե միայն զբոսայգիների եւ այլ պետական շահերի պաշտպանության գործառույթ չի սա, սա այլ վարչության աշխատանք է, ճիշտ ասած մենք ինչ հասանելի չի եղել այդ տվյալը, լրացուցիչ ուղարկեք։ Եվ ձեր ֆուտուիցը անհետ կորածների ծնողներին ինչու չեք ընդունում դիքին վարչապետը, իրանք ասացի, որ այն անձին, ովքեր ունեն վարույթներ, ես այդ անձանց խմբերի հետ չեմ հանդիպում, որովհետև բոլոր տեսակի որոշումները ի վերջո բողոքում են։ Բայց փոխարենը հանդիպում եք օրինակ Աննա Հակոբյանի հետ եւ տարբեր միջոցառումներ եք մասնակցում նրա հետ, հենց նրա կողքը տարբեր միջոցառումներ։ Այդ հանգամանքը չի կաշկանդում։ Պատկերացրեք, հանգամանքում գնալը ինձ չի կաշկանդում, ինձ չի կաշկանդում հանրային միջոցառման ժամանակ ցանկացած անձ կարող է։ Իսկ հակասություններ ունեք Արգիշտի Քարամյանի հակասությունը։ Ոչ, ես ոչ մի անձի հետ հակասություն չունեմ, Փայլակ ջան, թույլ ավարտա։ Ինչ վերաբերում է իմ շփումներին աչափածների եւ երեխաների հետ, այո, եւ հատկապես խոցելի խմբում գտնվող երեխաների հետ, իմ շփումները նոր չեն։ Ինչու եք դուք հենց այդ միջոցառումներ հայտնվում Նիկոլ Փաշինյանի տիկնոջը կողքի, կարող եք առանձին լինել։ Դա դուք անկախ մարմնի ղեկավար եք։ Շփումների եւս տարերողակարգի լինում եք։ Shut up.